Պիտի գա համուր կյանքի աշխալույսը վարհակած, ամեն օր մեր հոգու աղոթքները հնչեցնել առաստված։ Այսօր մեկ դեմ ունի էլա, ունիսի, տոնն է բոլոր փոքրելու, մենք էլ պետք է գիտակցել, սրտան շնորհակալ լինել։ Քշանակեմ հաշվել, 5, 6, 7, 8. Տաղավարներում ցուցադրված են նաև կենտրոնում գործող տարբեր խմբակների մեր երեխաների ձեռքի արտադրանքները, այդ ամենը քիչ քան։ Շատ սիրելի հյուրեր, արդեն լավագույն բարեկամներ դարձած այս հաստատությանը, ուրախ եմ, որ այսօր պատվել եք և ներկա եք գտնվում մեր փոքրիկների համար կազմակերպած ունից մեկյան միջոցառման համար, իհարկե ոչ թե այդ մեկ օրն է տոն, այդ տոն, այլ ամբողջ տարին է համարվում տոն մեր փոքրիկների համար, և Տիկին Հակոբյան, մենք ուրախ ենք, ճիշտ է, ես 7 ամիս է, որ տնօրինում եմ այս հաստատությունում, բայց տեղեկացված եմ, որ դուք ամեն տարի այց եք կատարում և փոքրիկները ձեզ էին սպասում ամենայն սիրով, ռազմեն Տիկին Հակոբյանը շուտով մեզ հյուրընկալվելու է, շնորհակալություն այդ այցի համար, և մեր փոքրիկները պատրաստել են գեղեցիկ նվեր ձեռքի աշխատանք, որն այսօր սիրով հիշատակ ուզում ենք նվիրել ձեզ։ Մյուսը դեղցեն ու այգի է, և են մասում մենք շուտով կունենանք այդ մայրը և երեխան։ Նոր ենք տեղ ամբողջը ստանում։ Որոր մալացյան միշտ ճանաչում են ասկատարում։ Այսի առաջիկա կլին է, որ ամրան ունենանք նաև ճամբարներ երեխաների համար, սեղոր Ուշտներ դես գործել, մեկնը մեկը, կեսը, նույնիսկ ես պուչ ու դրոշակի կեսը, բա զան գործել ես, ուշտ։ Բայց հիչին սիրուն աչուկներ ես դեղ լավ, եթե լավացել է, արի բարև է, այս եմ։ Արև երեխ ոտ է։ Արև երեխ ոտ է։
հոգնանքի, որ այսօր ամպիկներ եւ այս աղավնիներն են ընտրել, միշտ մեզ ձեր հոգացության ներքո եք պահում, միշտ այս սերը, ջերմությունը փոխանցում եք մեր բարիկներին, դրանք եք խոստանում են, որ լավ կսովորեն, լավ մարդիկ կդառնան։ Ավանդական բրենդն այդպես է մեր շնորհակալությունը հայտնում բոլորից։ Համարյա հիմնը, շատ լավն է։ Շնորհակալություն։ Ֆոտոցանայի համար երկենք տարեդարձ այս։ Տարեդարձ այս եկեք ես։ Ջանեք եք հրկեմ ձեզ։ Ոնց էի պատկերացնում, ավելի լավ տեսա։ Շատ լավ։ Եվ ամեն ինչ ձեր արջևում է հավատացած եմ։ Շնորհակալ եմ։ Եթե դա մանկական դրաշ է,